Այսօր կխոսենք միջազգային իրավունքի արդի կարևորագույն խնդիրներից մեկի, ընդհանրապես միջազգային իրավունքի կիրառման մասին, քանի որ շատ են քննարկում միջազգային իրավունքի տարբեր թեմաները բովանդակային առումով, սկսած ցեղասպանությունից, ինքնորոշումից վերջին ժամանակներս, սակայն մնում է բաց մի հարց, թե արդյոք որքանով է էֆեկտիվ կամ արդյունավետ միջազգային իրավունքի կիրառումն այսօր։ Եվ ինչ հնարավոր միջոցներ եւ գործիքներ կան, որպեսզի այն դառնալ առավել էֆեկտիվ։ Հայտնի է, որ միջազգային իրավունքի տարբերություն իրավունքի մյուս ճյուղերից առանձնանում է իր կիրառման եւ կիրառման ապահովման մեխանիզմի ակնհայտ տարբերությամբ, քանի որ չի կարելի ասել թուլությամբ, կարելի ասել իր ուրույն ձևով, քանի որ ունենք մենք ուժեղ հստակ համակարգ հարկադրանքի կիրառման, որը կապահովի իրավունքի ամբողջական եւ միանշանակ կիրառումը բոլոր սուբյեկտների կողմից, եւ երկրորդ, որ ամեն դեպքում մենք միջազգային իրավական հարաբերություններում գործ ունենք իրավահավասար սուբյեկտների հետ, պետությունների հետ, միջազգային կազմակերպությունների հետ, որոնք միմյանց հետ հարաբերակցվում են իրավահավասար եւ պարիմպարեմ նոնհաբետ իմպերիում սկզբունքի տրամաբանության ներքո, որը նշանակում է հավասար հավասարի նկատմամբ իշխանություն չունի, լատիներեն մաքսիմը։ Եվ այս տրամաբանության ներքո կարելի այսօր մի փոքր քննարկել, հատկապես հաշվի առնելով վերջին ժամանակների զարգացումները, թե ինչ քայլերի են դիմում պետությունները, որպեսզի կարողանան ապահովել միջազգային իրավունքի կիրառելիությունը կամ կիրառումը։ Խոսքը ԵՍՊ-ին գնում է պետությունների համար իրենց նկատմամբ ունեցած պարտավորությունների կատարումը այլ սուբյեկտների կողմից, այլ պետությունների կողմից։ Հատկապես կարծես այս թեման արդիական է դառնում այսօր Եվրոպական Միության, Միացյալ Նահանգների կողմից Ռուսաստանի դեմ կիրառվելի սանկցիաների տնտեսական պատժամիջոցների համատեքստում։ Նաև հասկանալու համար, թե նմանատիպ պատժամիջոցներ ու սանկցիաները ինչպիսի իրավական հիմք եւ հենք ունեն ընդհանրապես միջազգային իրավունքի տեսանկյունից, ինչպես դրանք կարելի է դիտարկել։ Նախ սկսենք այն տեսանկյունից, որ միջազգային իրավունքի կիրառման հիմքը հիմնական տեսաբանների եւ միջազգային իրավունքի ճանաչված մասնագետների, սկսած Հենկինից, Դամրոշից եւ շատ այլ բայտնի հեղինակներից, որոնք մոտենում են այս հարցին հետեւյալ կերպ, որ պետությունների կողմից իրավունքի հիման վրա ստանձնած պարտավորությունների կատարումը առաջնային կերպ հենվում է շահերի վրա, փոխադարձ շահերի վրա, եւ դա գաղտնիք չէ, եւ այսօր այս տեսակետը եւ այս մոտեցումը շարունակ զարգանում է, քանի որ պետությունները միմյանց հետ ունեն փոխադարձ շահեր, փոխադարձ բալանսավորող շահեր, եւ դրանք իրականացնելու եւ դրանց հասնելու ձգտումով պետությունները շահագրգռված են իրականացնել պարտավորությունները։ Եվ այս հավասարությունը խախտվելու դեպքում, երբ որ չեն կատարվում պարտավորությունները, պետությունները հնարավորություն ունեն միջազգային իրավունքի հիման վրա ձեռնարկել որոշակի քայլեր, որոնք կոչվում են այսպես կոչված self-help անգլերեն, կամ ինքը իրենց օգնություն տրամադրել, կոպիտ ասած, հայերեն լավ չի թարգմանվում, սակայն գաղափարը դա է, որ պետությունը ինքն է քայլեր ձեռնարկում իր հանդեպ ունեցած պարտավորության խախտման դեպքում միջազգային իրավունքի կիրառում ապահովելու նպատակով։ Եվ այս տրամաբանությունից այն կողմ, արդեն երբ որ դա էլ չի օգնում պետություններին իրենց պարտավորությունները կատարումն ապահովելու համար, արդեն առաջ են գալիս միջազգային իրավունքի արդեն հարկադրանքի այսպես կոչված միջոցները, որոնք արդեն կիրառվում են համաձայն մասնավորապես ՄԱԿ-ի կանոնադրության տրամաբանության անվտանգության խորհրդի բանաձևերի հիման վրա, դա արդեն ամենավերջին ուլտիմա ռացիո միջոցն է, որը հնարավորություն է տալիս կամ որը այն դեպքում է կիրառում, երբ որ այլ հնարավոր երկ կամ տարբերակ գոյություն չունի պետությանը կամ սուբյեկտին հարկադրելու կատարելի միջազգային պարտավորությունները։ Վերադառնալով արդեն self-help-ի գաղափարին, փորձենք հասկանալ, թե այդ գաղափարի տակ ինչ է ընկալվում առաջնային կերպով։ Միջազգային իրավունքում առաջնային կերպով դրա ներքո հասկացվում է այսպես կոչված հակազդամիջոցները կամ անգլերեն դրանք կոչվում են countermeasures, շատ տեսաբաներ դրանք համարում են նաև ռեպրեսալիաներ, երբ որ պետությունը կիրառում է պարտավորությունների չկատարում կամ հրաժարվում է որոշակի պարտավորություններ կատարելուց այն սուբյեկտի կամ այն պետության նկատմամբ, ով խախտել է իր պարտավորությունները, իր նկատմամբ իր հանդեպ ունեցած պարտավորությունները։ Եվ այս գաղափարով դա հնարավորություն է տալիս նախ եւ առաջ ավելի ճկունություն ցուցաբերել միջազգային հարաբերություններում եւ պետություններին առավել ակտիվորեն կիրառել իրենց պարտավորությունները, նաեւ ձեռբերել որոշակի հեղինակություն դրա հիման վրա, քանի որ դա էլ անողակյորեն հանդիսանում է միջազգային իրավունքի կիրառման համար նպաստող կտարերից մեկը պետությունների տեսանկյունից։ Նաև պետությունները փորձում են մանևրել և շատ դեպքերում կարող են իհարկե նմանատիպ քայլերը պետությունների կողմից
չարաշահաբեր, քանի որ ակնհայտ է, որ երբ որ խոսում ենք ազգազմամիջոցների մասին, ապա խոսքը գնում է այստեղ ինքնապետության կողմից սուբյեկտիվ գնահատականի մասին կոնկրետ իրավիճակի վերաբերյալ, եւ հետեւաբար սուբյեկտիվ գնահատականը միշտ կարող է չարաշահավոր լինել, այսինքն կոնկրետ իրավիճակը խախտում, որակելու կամ չորակելու հանգամանքը։ Որպեսզի ավելի պարզ լինի, թե մենք ինչի մասին ենք խոսում, կարող ենք մեկ օրինակ քննարկել, օրինակ վերջին 2 տարվա ընթացքում արդեն 1 տարուց ավելի է, որ այդ իրավիճակը շարունակվում է Ուկրաինայում տեղ ունեցող ճգնաժամի հետևանքով, Միացյալ Նահանգների եւ Եվրոպական Միության կողմից կիրառված պատժամիջոցները Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, որոնք մի քանի փուլերով շարունակվեցին եւ դրանք անկալվում են տարբեր կերպ միջազգային հանրության կողմից եւ որպես մի քանի իրավական պատճառաբանություններ կարելի է բերել հետևյալ դրույթները միջազգային օկի։ Եվ նախ սկսենք նրանից, որ նույն փաստաթղթերում, որոնց հիմա վրա մասնավորապես օրինակ կիրառվում էր Միացյալ Նահանգների կողմից պատժամիջոցները, սանկցիաները, մասնավորապես եթե հողում կատարենք վերջին 2014 թվականի դեկտեմբերին ընդունված կոնգրեսի Վանաձևի վրա, որտեղ անմիջականորեն ասվում է այն մասին, որ նշված սանկցիաները կամ պատժամիջոցները կիրառվում են Ռուսաստանի Դաշնության հանդեպ, քանի դեռ Ռուսաստանի Դաշնությունը չվերացնի Ուկրաինայի տարածքային ամբողջականության խախտումը։ Այստեղ տեսաբանների մոտ մի քանի մոտեցում կա, քանի որ եթե դասական իմաստով մենք դիտարկենք հակազդամիջոցի տեսանկյունից կամ հակազդամիջոցի իրավական բնորոշման ներքո, ապա մի փոքր խնդիր է առաջ գալիս, քանի որ հակազդամիջոցի դասական բնորոշումը, որը ներառված է պետությունների պատասխանատվության մասին հոդվածների նախագծում, հետևյալն է, որ դա մեկ պետության կողմից մյուս իրավախախտ պետության նկատմամբ պարտավորությունը չկատարումն է կամ կատարման կասեցում դադարեցումն է, մինչև որ իր նկատմամբ ունեցած պարտավորության խախտումը վերացնելը։ Սակայն այս իրավիճակում մասնավորապես օրինակ քննիրը այն է, որ այն պարտավորությունը, որի մասին մասնավորապես խոսվում էր կոնգրեսի ռեզոլյուցիայի մեջ, անմիջականորեն ուղված չի օրինակ Միացյալ Նահանգներին կամ Եվրոպական Միությանը, այսինքն խոսքը մեր Ուկրաինայի տարածքային ամբողջականության մասին։ Այնուամենայնիվ այդ հոդվածից զատ մենք ունենք նաև եւս մեկ կարգավորում միջազգային նույն պետությունների պատասխանատվության մասին հոդվածների նախագծում, որի հոդված 49-ի համաձայն հնարավոր է կիրառել նմանատիպ միջոցներ պետությունների կողմից, երբ որ խախտված պարտավորությունը իր բնույթով հանդիսանում է իմպերատիվ կամ հանդիսանում է յուս կոգենս բնույթի նորմ, եւ խախտված պարտավորությունը ունի երկաումնես կամ բոլորին ուղված պարտավորություն է հանդիսանում։ Եվ եթե հիմնավորվի այն հանգամանքը, եթե մենք այդ հարցի մոտենանք այս տեսանկյունից, որ Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը երաշխավորող նորմը իրենից ընդհանրում է կամ կրում է նմանատիպ բնույթ, իմպերատիվ կամ երկաումնես պարտավորություն առաջացնող իրավունքի նորմ, ապա հետևաբար նման սանկցիան կամ նման պատժամիջոցը կարելի է արդարացնել, կարելի է հիմնավորել այստեղ 49-րդ հոդվածի տեքստով կամ ձևակերպում։ Սակայն այստեղ առաջ կարող են գալ մի քանի այլ չափանիշներ, որոնք իրարել են նույն հոդվածների նախագծի տրամաբանության միավորը, նախ եւ առաջ համաչափության խնդիրը, երկրորդ խնդիրը յետ կանչելիության կամ reversible բնույթը, այսինքն որպեսզի այդ միջոցները պետք է լինեն այնպիսին, որ հնարավոր լինի դրանք վերացնել։ Եվ նաև կարևորագույն դրույթ համաչափության հետ կապված, թե արդյոք որքանով է համաչափ նրա դրանց կիրառումը նման պատճառ մեկ այլ ուղղություն կամ ոլորտ, որը շատ կարևոր է եւ շատ այսպես ասած ցայտուն կերպով է ցույց տալիս self-help-ի գաղափարը կամ միջազգային օկի կիրառման սուբյեկտիվ այսպես ասած միջոցների կիրառման հնարավորությունը, դա օրինակ առևտրիական աշխարհային կազմակերպության իրավունքի համակարգն է, որը միջազգային օկի բաղկացուցիչ ռեժիմ է, առևտրիական աշխարհային կազմակերպության իրավական համակարգը, ունենալով իր ուրույն կանոնները եւ ուրույն կարգավորումները։ Մասնավորապես, եթե խոսենք օրինակ նույն առևտրիական աշխարհային կազմակերպության հիմնադիր փաստաթղթերից մեկի տարիֆների եւ առևտրի մասին գլխավոր համաձայնագրի 21-րդ հոդվածի մասին, որը հնարավորություն է տալիս պետություններին դադարեցնելու կամ համանախագում կիրառելու միմյանց փոխադարձ առևտրի նկատմամբ որոշակի համանախագումներ մտցնելու որոշակի խումբ ապրանքների կամ ընդհանրապես պետությունների առևտրի բնակավառում, երբ որ արկա է պատերազմական իրավիճակ կամ արտակարգ իրավիճակ միջազգային հարաբերություններում, եւ նաեւ կարող է դա կատարվել, որպեսզի պաշտպանվի կոնկրետ այդ պետության կարևորագույն կենսական նշանակության շահերը։
Նմանատիպ մոտեցումները օրինակ պետությունների կողմից հաճախակի են կիրառվել միջազգային հարաբերություններում, այսինքն եւ ԱՀԿ շրջանակներում նմանատիպ միջոցները եւ որպես հակազդ միջոց եւ որպես տարիֆների եւ առևտրի գլխավորաման ձայնագրի 21-րդ հոդվածի դրամաբանությամբ կիրառվող միջոց, մասնավորապես դրա վառ օրինակներից մեկը Ֆոլկլենդյան կղզիների վերաբերյալ կոնֆլիկտի ժամանակ Միացյալ Թագավորության եւ Արգենտինայի միջեւ նմանատիպ միջոցներ կիրառվեցին եվրոպական ընկերակցությունների այն ժամանակ եւ Միացյալ Նահանգների կողմից Արգենտինայի դեմ նույն վկայակոչվելով հենց գլխավոր տարիֆների եւ առևտրի մասին գլխավոր համաձայնագրի 21-րդ հոդվածի տրամաբանությունը։ Եվ նույն տրամաբանությունը կարող է նաեւ շատ այլ անդամ պետությունները այդ գաղափարը առաջ տանել։ Ինչն է հիմնական խնդիրը այս պարագայում ընդհանրապես միջազգային իրավունքում, այսինքն այսօրվա դրությամբ պարտավորությունների զգալի մասը միջազգային հարաբերությունում կամ միջազգային իրավունքում կարծես թե պետությունները փորձում են կամ ձգտում են կատարել հենց այս միջոցների կամ այս փոխադարձ օգնության միջոցների հիման վրա։ Ուղղակի այստեղ վտանգը կամ խնդիրը իրավական տեսանկյունից դա չարաշահաման հնարավորության կամ չարաշահաման ռիսկի բավականին բարձր լինելն է, քանի որ գնահատականը, ինչպես արդեն ասացի, self-help-ի միջոցների կիրառելու ժամանակ պետությունների կողմից շատ սուբյեկտիվ է։ Եվ այս տրամաբանությունը կամ այս գաղափարը մի փոքր նաև ստիպում է կամ ուղղություն է տալիս միջազգային իրավունքում, միջազգային իրավական համակարգում որոշակի զարգացումների կամ բերում է որոշակի զարգացումների, մասնավորապես նմանատիպ կարևոր զարգացումներից է, որ վերջին մի քանի տասնամյակներում միջազգային իրավունքում բավականին ակտիվ եւ ինտենսիվ են գնում պետությունների տնտեսական եւ առևտրային ինտեգրման պրոցեսները, որը շատ կարևորագույն օղակ է ստեղծում պետությունների միջազգային պարտավորությունների կատարման ապահովման շրջանակում կամ համար, եւ որովհետեւ պետությունները միավորում են միասնական շահերը համադրող կառույցների մեջ եւ նմանատիպ ճանապարհով փորձ արդեն ստեղծում են առավել արդյունավետ համակարգ, որտեղ հնարավորություն է ստեղծվում, որ պետությունները միմյանց նկատմամբ ունենան հավասարակշռող պարտավորություններ եւ իրավունքներ, եւ նմանատիպ կերպով այդ կերպ արդեն միջազգային օրենքի կիրառման էֆեկտիվությունը զգալիորեն բարձրանում է։ Եվ եթե նույնիսկ համատենք, թե ինչպես դա կարող է իրականացվել գլոբալ մակարդակում եւ ռեգիոնալ, բնականաբար ականայտ է, որ տարածաշրջանային կամ ռեգիոնալ այդ կազմավորումների ինտեգրացիոն միավորումների ճանապարհով դա անելը շատ ավելի արդյունավետ է դառնում։ Իհարկե, սա ասվածը վերաբերվում է որոշակի մի խումբ պարտավորություններին, որովհետև իհարկե բավականին մեծ հատված կազմող պարտավորությունների միջազգային իրավունքի ամբողջությամբ, եւ կարող է բաց մնալ կամ բաց են թողնում մի այլ հատված, որը բացառապես կամ մեծապես վերաբերում է արդեն օրինակի համար ուժի կիրառման ռեժիմի խախտման կամ մարդու իրավունքների մասնական խախտումների եւ այլ եւ նմանատիպ այլ պարտավորությունների չկատարման ոլորտին, որոնք իրենց բովանդակությամբ այնպիսին են, որ դրանց նկատմամբ վերահսկողությունը կատարման պահպանման երաշխավորումը այլ համակարգով է դա իրականացվում բացառապես։ Այստեղ մենք խոսում ենք, եթե մարդու իրավունքների մասին ենք խոսում ենք միջազգային դատական ատյանների մասին, մասնավորապես լավագույն օրինակը տարբերակը եվրոպական դատարանի օրինակն է, եւ երբ որ խոսում ենք միջազգային օգնության ուժի կիրառման հետ կապված հարցերի նկատմամբ վերահսկողությունը կանացնելու ուժի կիրառման հարցերի կանոնների պահպանման նկատմամբ իսկողությունը իրականացնելու ուղղությամբ, դա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բացառիկ իրավասությունը, որը իր խնդիրներով լեցուն ոլորտ է, քանի որ այստեղ շահերի բախումը առավել ցայտուն եւ ականահայտ է դրսեւորվում պետությունների միջև, եւ բարդ է պատկերացնել, թե ինչպես կարելի է փոխադարձությամբ, այսպես ասած, փորձել կարգով։ Սա կարելի ասել երևի այս աննիրատեսական է, եւ այդ պատճառով էլ այս համակարգում էլ եւս միտումները բարեփոխման կամ զարգացման շարունակվում են, հատկապես խոսքը վերաբերում է օրինակ Միացյալ Ազգերի կազմակերպության, Միացյալ Ազգերի կազմակերպության համակարգի բարեփոխման մասին, որը չափազանց կարևոր քայլ է ընդհանուր այս միջազգային օրենքի մեկ այլ կարևոր հատվածը ոլորտը առավել արդյունավետ կանոնակարգերի եւ առավել արդյունավետ կարգավորման եւ կիրառման ապահովման ռեժիմ ստեղծելու ուղղությամբ։ Խոսքը եւ վերաբերվում է անվտանգության համակարգի բարեփոխման, անվտանգության խորհուրդը բարեփոխելու ուղղությամբ, ենթադրենք որոշակիորեն վերանայելով
անդամության կոնտեքստը կամ անդամության սկզբունքը հաշվի առնելով տեղի ունեցած արդեն զարգացումները քաղաքական տեսանկյունից միջազգային հարաբերություններում եւ նաեւ որոշակյորեն վերանայելով ուժի կիրառման ռեժիմը մասնարարպես այսպես կոչված պաշտպանելու պատասխանատվության կամ responsibility to protect գաղափարը, որը բավականին երկար ժամանակ քննարկվել է միացյալ նացիերի կազմակերպության շրջանակում եւ կարծես արդեն պատրաստ են որոշակի նախագծեր պայմանագրային փաստաթղթի նախագծեր այդ ուղղությամբ եւ դա եւս կարեւոր գաղափար է այս ոլորտում այսպես ասած կիրառման արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։ Եթե անցնենք արդեն երրորդ մասին ներկայացման եւ փորձենք եզրահանգումներ կատարել, թե ինչ կարեւոր հանգամանքների վրա պետք է ուշադրություն դարձնել, երբ որ մենք խոսում ենք միջազգային իրավունքի կիրառման ապահովման մասին, սա հատուկ է մանում, սա հատուկ է նաև թեման ընտրված այն պատճառով, որպեսզի պարզ լինի, որ միջազգային իրավունքում, այսպես ասած, կոտրվի է նիհիլիզմը կամ մոտեցումը, որ միջազգային իրավունքը իրավունք չէ, միջազգային իրավունքը չի կիրառվում եւ միջազգային իրավունքը ընդհանրապես չունի կիրառման որևէ միջոց եւ ուղղակի գրված կանոններ են, որոնք ոչ մեկին հետաքրքիր չեն։ Իրականում դա չեմ կարծում այդպես է բացարձակապես, ուղղակի խնդիրը մի քանի մասից է բաղկացած, որ միջազգային իրավունքի կիրառման ապահովման համար անհրաժեշտ է հատկապես դա վերաբերում է երևի փոքր նաև նոր զարգացման դեռ ճանապարհին գտնվող պետությունների համար, անհրաժեշտ է, որպեսզի պետությունները ունենան որոշակի ընկալում եւ ամբռնում կամ դպրոց միջազգային իրավունքի, միջազգային իրավունքի մասնակիցները, որը նաեւ կբարձրացնի այդ իրավունքի ընկալման կարեւորությունը տվյալ պետության տեսանկյունից։ Պետությունների միջև հարաբերությունների որակական փոփոխությունները, որ վերջին մի քանի տասնամյակներում տեղին ունենում, կապված արդեն ավելի կուռ եւ միասնական եւ սերտ կապերի ստեղծմանը, որովհետեւ դա հենց պայմանավորված է պետությունների զարգացման շահագրգռվածությամբ, քանի որ փոխադարձ առավելի շնորհիվ առավել ապահով եւ անվտանգ երբով են պետությունները զարգանում, դա անողեկյորեն եւ ուղղակիորեն բերում է նրան, որ միջազգային իրավունքում ստեղծում են նոր ռեժիմներ, նոր իրավական կարգավորումներ, եթե վերցնենք շատ հեռու գնանք Եվրոպական միությունը, որը շատ կայացած հստակ համակարգ է եւ Եվրոպական միության ռեժիմը, որը սկսել է ձևավորվել փոխադարձ ազատ առևտրի ռեժիմից կամ մաքսային միության ստեղծումից եւ միասնական արժույթի հիմնադրումից, սակայն այսօրվա տենդենսները ցույց են տալիս, որ ինքը միությունը արդեն ընդարձակվում է եւ միությունը իր ընդարձակման ճանապարհին նաեւ ներառում է այնպիսի հարցերի կարգավորումներ պետությունների միջև, որոնք ի սկզբանե պետությունները չեն դրել իրենց առջեւ, այլ թվում նաեւ օրինակ իրավական համագործակցության հետ կապված հարցերը, քրեական իրավունքի հետ կապված հարցերը, շրջակա միջավայրի հետ կապված պաշտպանությունը եւ շատ այլ հարցեր։ Եւ նույն նմանատիպ գործընթացները օրինակ նաեւ մեր տարածաշրջանում են տեղի ունենում, Եվրասիական տնտեսական միության մասին է խոսքը, որին նաեւ Հայաստանի Հանրապետությունն է անդամակցում կամ Հյուսային Ամերիկայի ամերիկյան տարածաշրջանում, ՆԱՖՏԱ-ն մասնավորապես կամ ասիական տարածաշրջանում եւ նմանատիպ բոլոր կազմավորումները իրենք արդեն ձևափոխում են բովանդակությամբ միջազգային իրավունքը եւ պետությունների համար ստեղծում են արդեն, այսպես ասած, ակումբներ մի քանի տեսակ, որոնք իրենց հերթին արդեն փոխում են տրամաբանությունը այսօրվա միջազգային իրավունքի եւ միջազգային պարտավորությունների կատարման սխեմայի։ Եվ դա կարծում եմ շատ բնական զարգացում է եւ իրականում բնական զարգացում է հետողության պետությունին, քանի որ դա ակնհայտորեն առավել էֆեկտիվացնում եւ բալանսավորում է ամբողջ իրավական համակարգի եւ իրավունքների կիրառման եւ ապահովման կիրառման խնդիրը եւ լուծում է դա ընդհանրապես պետությունների համար, որովհետեւ պետությունները իրենք են երկը կարող է տարօրինակ թվա, սակայն դա իրականում այնպես է, իրենք են շահագրգռված, որպեսզի պարտավորությունները կատարվեն, քանի որ կա այդ փոխադարձության սկզբունքը, բոլորին շահագրգռան է, որպեսզի միասնական պարտավորությունները բալանսավորված կատարվեն։ Եվ այս զարգացումները անխուսափելիորեն բերում են մենք միջազգային իրավունքի բովանդակության փոփոխության, եւ դա նաեւ աստիճանաբար անդառնալ է նաեւ ունիվերսալ համակարգի վրա, միավորած ազգերի կազմակերպության համակարգի բարեփոխման վրա։ Եզրափակելով կարելի է ասել, որ Հայաստանի Հանրապետության նման պետությունների համար չափազանց կարեւոր է այս համակարգի մեջ ինտեգրվելը ամբողջությամբ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը վստահորեն, եթե ունենա կամք եւ ունենա ցանկություն, կարող է եւ կարծում
ճիշտ կլինի, որ միջազգային ուղի ընձեռած բոլոր հնարավորությունները կորցացել արտաքին քաղաքականության բնագավառում։ Թե ինտեգրացիոն կազմավորման շրջանակում եւ թե առավել մեծ տարածաշրջանային միջազգային եւ ունիվերսալ միջազգային կառույցների շրջանակներում իշ հայերը պաշտպանելիս։ Որովհետեւ այսօրվա դրությամբ կարծես մի փոքր մենք չենք կարողանում ամբողջությամբ իրագործել այդ իրավական մեխանիզմները մի պահով, մի դեպքում չիմացության կամ ոչ լավ իմացության, ոչ քիչ պրոֆեսիոնալիզմի պատճառով, մյուս դեպքում է նաև միգուցե կամքի բացակայության, սակայն աստիճանաբար խնդիրը հուսով ենք, որ կլուծվի, եւ այն մարտահրավերները արտաքին քաղաքական, որ Հայաստանի Հանրապետության առջև են կանգնած, սկսած ցեղասպանության հետ կապ ճանաչման եւ ցեղասպանության համար հատուցման եւ պահանջների ներկայացման, շարունակելով Լեռնային Ղարաբաղի խնդրի անցկացման, իսկ նաեւ շատ այլ առօրեական խնդիրների փոխադարձ այլ պետությունների հետ ունեցած, Հայաստանի Հանրապետությունը պարտադիր պետք է իր զինանոցում ունենա անպայման իրավական մեխանիզմները, եւ որոնք բավականին շատ են եւ հնարավոր են օգտագործել եւ ապահովել առավել արդյունավետ միջազգային ուղի կիրառումը, վերացնելով նաեւ միջազգային ուղի նկատմամբ ստեղծված նիհիլիստական մթնոլորտը մեր երկրում։